Ես ուզում եմ, որ աշխարհը դառնա դեմքով դեպի Աստված։ Ամեն քայլով կյանքի կոչի սուրբ գրային ամեն հատված։ Ես ուզում եմ սերմնացանի սերմն ընկնի պարարտ հողին, ոչ թե իզուր փշերի մեջ կամ էլ քարոտ ճամփի կողին։ Ես ուզում եմ բարի հովիվ, ինչպես Տերը, ոչ թե վարձկան։ Ես ուզում եմ հավատացյալ մի զղջացող, ոչ թե լացկան։ Թե կռիվը անխուսափ է, թող որ կռվեն չարն ու բարին ու անպայման բարին հաղթի անպետք չարին։ Թաղել է պետք, եկեք թաղենք մեր կրքերը, այն էլ խորը, որ չտեսնենք էլ հետքերը։ Եթե երգել Տիրոջ փառքին մեղմ շարական կամ էլ աղոթք տերունական։ Ու թե մահը անխուսափ է, թող նա տանի ապաշխարող մարդու հոգին, ոչ թե մեղքի մեջ տառապող ու անտեղյակ անգետ մեկին։ Եթե այսպես մենք մեր կյանքը փորձենք ապրել, էլ չի զղջա մեր Տեր Աստված, թե իր պատկերով ու սիրով է արարել։ Ես ուզում եմ, այն եմ ուզում, ինչ ամենքդ։